Ce s-a întâmplat în activul în pe fața tanoreni dem ցույց բողոքի ալի քաբարցրանում եւ երեք չնկատեցինք որ այդ ընտրող հանձնաժողովը այդ ինչպես որ տնորենը ընտրվում այդ մրցույթի ժամանակ որ լինում ովքեր են լինում իրենց կարծիքը այդ ինչպես այն կընտրվել դե դա չի դա չի եթե հետեւել եք կառավարման խորհրդից այնտեղ տարբեր կարծիքներ հայտնողներ կային ըստ էության ֆիքսել ենք մենք այնտեղ որ Եվ կրթության գիտության նախարարությունն էլ մարզպետարանն էլ մինչև երեկվա հանդիպումը ֆիքսել էր որ իրավական առումով խնդիրներ չեն եղել եւ նույն տնորենն էլ երբ որ նախկին տնորենը Տիկին Կարապետյանը մեր նախարարությունում արձանագրել է որ իր դիմ բողոքում բարձրացված հարցերը չեն համապատասխանել իրականության կամ պարզաբանվել են այսինքն այնտեղ շատ հստակ ֆիքսվել է որ ընդհանրակարգային որևէ խնդիր չի եղել Այդ հուզական ընդհանուր պահին հնարավոր են նման հնարավոր են նման իրավիճակներ, հատկապես հաշվի առնելով, որ մարդիկ եւ մեր քաղաքացիները ավելի պահանջատեր են դարձել, բայց նաեւ մենք պետք է մի բան հստակ շատ արձանագրենք, որ մենք ինչպես ապրիլ-մայիսին գործել ենք բացառապես օրենքի եւ իրավունքի սահմաններում, այնպես էլ բոլոր այս դեպքերում գործել ենք օրենքի եւ իրավունքի սահմաններում։ Տնորենների բոլոր տնորեններն են հիմա անցնելու, հա, այդ Սա հերթական ընտրություն է, հեսա հերթական ընտրություն է։ Այսինքն հնարավոր է որ բոլոր տնորենները փոխվեն, հա։ Հիմա կարգը վերանայվում է, արդեն շրջանառում մասնագետների հետ քննարկվել է, շրջանառության մեջ կա նախագիծ եւ հրապարակային են կդառնա։ Մեզ, այսինքն ոչ թե մեզ, այլ նախկին իշխանություններն ինչու են մեղադրում, որ նախկին իշխանությունները կառավարման խորհրդներում ունեին կիսով չափ ձայներ, այսինքն 50%-ը նշանակում էր պետությունը, եւ շատ հաճախ ասում էին, որ պետությունը միջամտում է եւ ազդեցություն է ունենում ընտրությունների ելքի վրա։ Հիմա մենք շատ ավելի մեծացում ենք ծնողական խորհրդների եւ մանկավարժական խորհրդների դերը այս հարցում իհարկե մեխանիզմներ են դրել որպեսզի ամբողջական կարծիքը ներկայացվի թե ծնողների թիվը մեծանալու է 9-ն է լինելու ես առաջարկող տարբերակի 3-ական են լինելու ծնողական խորհրդի եւ մանկավարժական խորհրդի անդամները եւ 3 պետության կողմից այսինքն 2-ը մասնականից եւ 1-ը նախարարությունից, եթե դրանք վերաբերում են համայնքային դպրոցներին, բայց նաև մենք շատ խիստ մեխանիզմ ենք դրել, որպեսզի այս 3-ական ձայների բաշխումը արդար լինի եւ ամբողջական թե ծնողական խորհրդի եւ թե մանկավարժական խորհրդի կարծիքը ներկայացնի։ Ըստ էության, այս 3 անդամները լինելու են ընտրիչ եւ ոչ թե իրանք են քվեարկելու վերջում, այլ այդ 3 ձայնը ներկայացնելու է ամբողջական ծնողական խորհրդի եւ մանկավարժական խորհրդի կարծիքը սա տարբերակ է, սա տարբերակ է, որը ներկայում քննար։ Պարոն Աշադարի, ինչ է կարծում, եթե վարչապետը չլիներ, հա, հարցը չէ լուծվի։ Անպայման պետք է վարչապետը գար, որ քան որ ընդունել է անձնավորությունը, հա, ժողովրդի կողմից, բան, պարտադիր պետք է այն քննարկել։ Դուք մեր հայտարարությունները չեք կարծում, չեք նայում, պարոն վարչապետի հայտարարությունը չեք լսել։ Պարոն վարչապետը խոստացել է ներողություն։ Հիմա ասեմ, քարոզարշավի ընթացքում ծնողների այդ խումբը մոտեցել են եւ պարոն վարչապետը խոստացել է, որ այցելելու է այդ դպրոց։ Այն խնդիրները եւ այն լուծումները, որոնք երեք առաջարկվեցին, դեռ անցած շաբաթ առաջարկվել էին մարզպետարանի եւ կրթության գիտության նախարարության կողմից։ Սակայն այդ որոշումները չեն կայացվել, որովհետև նման խոստում էր եղել, որ վարչապետը այցելելու է եւ կրքերը ավելի հանդարտ տեսնելու համար որոշումը հետաձգվել էր մինչեւ այդ այցելությունը։ Եվ եթե հանկարծ նորից շարունակվեն այդ բողոքները, չգիտեմ, այսօր ասացիք արդեն հաճախում են երեխաները դպրոց, հա, եթե հանկարծ նորից շարունակվեն, այո, ձեր կարծիքով տարբերակը ո՞րն է լինի։ Նոր մրցույթ պիտի հայտարարվի, օրենքը թույլատրի չէ։ Սիրո եւ համերաշխության մտնոլորտում բոլոր հարցերը կլուծվեն։ Ես առհասարակ մեր բոլոր քաղաքացիներին կոչ եմ անում, ինչպես ապրիլ-մայիսին էլ, այնպես էլ հիմա առաջնորդվել դրանով եւ մենք կարող ենք բոլոր հարցերին լուծումներ գտնել, ինչով էլ կարևոր երեկվա քննարկումը եւ երեկվա այցելությունը։ Մենք ունենք նմանատիպ մի քանի օջախներ ամբողջ հանրապետությունով
Եվ սրանք շատ հստակ մեսիջներ էին պետության կողմից եւ ինստիտուտների կողմից, որ որոշումները կայացվել են ոչ թե հուզական դաշտում, այլ իրավական դաշտում։ Հուզականն էլ մենք անպայման հաշվի կառնենք, բայց առաջին հերթին մենք առաջնորդվել ենք օրենքով եւ իրավունքով։ Ան հաճույք դե հավարտվել է դες առանձին հարցը։ Ինչ է առանձին չեմ պատասխանել։ Այս թեմայով։ Այս թեմայով։ Քննում եմ հարցը։ Եվ ոչ որովհետև շատ ուսուցիչներ դժգոհում են, որ ամիսներով սպասում են հերթերի, որպեսզի հոդված տպագրվի, կարողանան դիմում ներկայացնել տարակարգերի։ Բոլոր նրանք, ովքեր ես երեկ եմ տեղեկացել, բոլոր նրանք, ովքեր տարակարգերի համար հոդվածներ ներկայացրել, հիմա նրանց տեղեկանքները տրվում, որ հերթի մեջ են իրենց հոդվածները, եւ դրանք տպագրվեն, այսինքն տեղեկանքը բավարար է լինելու, որպեսզի տարակարգերը տպեն։ Ան Հարությունյան, երբ այդ դպրոցի ժողովրդի, ինչպես նաև բնակչության մեծ մասը ապրիլին հեղափոխություն էին անում եւ ճանապարհ էին փակում, այդ ժամանակ որևէ մեկը ձեզանից չէր ասում գնացեք իրավական ճանապարհով։ Հիմա նույն տենդենսով հեղափոխության, այսպես ալիքով տողորված թերևս, այդ մարդիկ նորից փորձում են իրենց ձայնը բարձրացնել եւ խնդրին լուծում տալ ակցիաներով, չգիտեմ, բողոքի ցույց անելով, դասադուլ անելով եւ այլն։ Ինչու եք հիմա ասում գնացեք իրավական ճանապարհով եւ ինչու այն ժամանակ չեք ասում։ Բայց ջան, բոլոր այդ գործողությունները եւ ակցիաները հանգուցալուծվել են օրենքի եւ իրավունքի դաշտում։ Որևէ գործողություն ապրիլ-մայիսի չի հանգուցալուծվել հույբույներով, հուզական դաշտով, զորբայությամբ։ Դրանք որևէ կերպ այդպես չեն հանգուցալուծվել։ Այսինքն, երբ որ մենք պահանջում ենք իշխանության հրաժարականը, դրա հանգուցալուծումը եղավ խորհրդարանում։ Երբ որ մենք պահանջում ենք նոր վարչապետի ընտրություն, դրա հանգուցալուծումը եղավ խորհրդանում։ Եվ երեք կներեք, երեք վարչապետը շատ հստակ ներկայացրեց, թե այս հարցը ինչպիսի հանգուցալուծում պետք է ունենա օրենքի շրջանակներում։ Կներեք, այդ հանգուցալուծումը ապրիլ-մայիսին, ապրիլին եղավ Սերժ Սարգսյանի հրաժարականի դիմումով հայտարարությամբ, որ Նիկոլը ճիշտ էր, ես սխալվեցի։ Հիմա նրանք մի շատ կարևոր հանգամանք հաշվի առնենք։ Նախորդ իշխանությունները որևէ կերպ չեն ներկայացրել հանրությանը խորհրդարանում եւ կառավարությունում։ Այս իշխանությունները ամբողջությամբ եւ խորհրդանը եւ կառավարությունը ներկայացնում է մեր հանրությանը եւ ժողովրդին, եւ դա արտացոլվեց Կիրակի օրը խորհրդանական ընդդեմ։ Մի տեսակ էլ կա, որ սա Սասուն Միքայելյանի եւ կներեք, որ սա Սասուն Միքայելյանի եւ Մարսպետի միջեւ այսպես հակամարտություն է քողարկված ենթատեքստում, որովհետեւ նա ուզում է այդ դպրոցի միջոցով նաեւ իր ազդեցությունը Սասուն Միքայելյանը տարածել, Մարսպետը այն կողմից է։ Դե ասենք լրատվամիջոցները կարող են ինտրիգներ, ինտրիգիշ չէ, որ սկսեցին տարբեր ինտրիգներ մտցնելու, հատկապես ձեր լրատվամիջոցը։ Բոլոր լրատվամիջոցները ինտրիգները լուսաբանում են, նորմալ է։ Շնորհակալություն համակարգչանակին, թե կարողացեք գնալ խորհրդարան։ Ես արդեն պատասխանեցի առաջկա օրերին, թիմային որոշումներ կկայացնեն, քաղաքական ուժը, որը իշխող է, այդ որոշումը կկայացնի եւ մենք կհայտարենք։ Ձեր նախասիրությունը հաշվի առնելու են մնակ բոլորի, երբ որ ասում ենք թիմային, թիմի անդամները նույնպես իրենց կարծիքը հայտնում են։ Դուք ավելի նախապատվությունը տալիս եք մնալ նախարար։ Ես արդեն դրա մասին։ Ինչով են առաջնորդվելու, ում ուղարկեմ, թողնեն գործադրում, ում ուղարկեմ։ Շատ տարբեր գործոններով եւ քաղաքական նպատակահարմարության եւ արդյունավետության եւ ուրեմն խորհրդարանում տվյալ անձնավորության գտնվելու անհրաժեշտության թիմային տեսակ։ Այսինքն եթե որևէ նախարար գնա խորհրդան, կարող ենք ենթադրել, որ նա արդյունավետ չի աշխատել գործադիրում, դրա համար ուղարկում ենք խորհրդան։ Ես մի քանի գործոններ նշեցի, կարող եի դա ենթադրել, որ նրա ներկայությունը խորհրդան շատ ավելի կարևոր է։ Գիտեք, ասում են շատ այն, այսպես ովքեր որ չեն ցանկանում մնալ, իսկ շատերը չեն ցանկանում մնալ ըստ տեղեկությունների գործադիրում, ասում են դե լավ կգնաք խորհրդան, դες համար ազատ։ Ես կարծեմ այդ հարցը տվեցին պատասխանելու մարդը։ Շնորհակալ այս տարի ԿՊԱԿ-ները, այսպես ասած, 10,000-ների հա ճակերտավոր ասած խփեցին Նիկոլ Փաշինյանի ֆենոմենը, սա ինչն էր, որ ասենք 300 հոկանոց, 300 խոսքում է վերաբերում։ Եթե ինձ է վերաբերում, ես
Դուք այս տարի 10,000 էիք բերի, անցած տարի, եթե չեմ սխալվում, 2,000-3,000 էր։ Ես այդ համակարգում եւ համապատասխան օլիգարխների տվյալ տարածք եմ, համապատասխան օլիգարխների համատարած ընտրակաշարքի բաժանման պայման եմ, ավակել էի 4,000 ձայն, այս անգամ 14,000, ես կարծում եմ դա շատ լավ գնահատական է իմ աշխատանքի եւ լրացուցիչ այսպես մոտիվացիա է կրկնակի արդյունավետությամբ աշխատելու եւ կրկնակի ջանքով աշխատելու։ Իսկ ի՞նչ է կարծում 14,000 ձայնը բավարար է խմբակցության ղեկավար լինել թե չէ օրինակ ազգային ժողովում։ Նման բաներ դրված չի, հա սանդղակներով ինչքան հավաքեց, ուրեմն նա պետք է էսիչ պաշտոնը զբաղեցնի, այսինքն այստեղ առևտուր չի գնում ձայների հավաքած քանակով։